Դերասանուհի Անահիտ Կիրակոսյանը այս շրջանում նկարահանվում է Ելենա Արշակյանի «Ծաղիկներ, ձյան» սերիալում, որտեղ մարմնավորում է Սառային։ Դերասանուհու տաղանդների մասին խոսել ենք բազմիցս։ Անահիտ Կիրակոսյանը նկարահանվում է հեռուստասերիալներում և ֆիլմերում, վարում է հեռուստահաղորդումներ, նկարահանվում է սիտքոմներում և իհարկե նվագում է գիթար։ Իսկ այժմ նրան կարող ենք բացահայտել լրիվ այլ։ Ողջույն, սիրելի ընկերներ, հետևորդներ, բարեկամներ, հարազատներ, ծանոթներ ու անծանոթներ։ Առջևում հարսանեկան սեզոնն է, ու ես Ալի Հակոբյանն եմ, առաջարկում եմ, որ ձեր հարսանեկան միջոցառումները կազմակերպելու համար զանգարեք ինձ։ Եվ ոչ միայն ինձ, այն գեղեցկուհուն, ով իմ հետ կարող են նաև լինել ձեր հարսանիքում որպես հանդիսավարուհի։ Ահա եւ այն գեղեցկուհի Անահիտ Կիրակոսյանը։ Ողջույն սիրելիներս, այո, որտեղ լինի Ալիկը, կարող եմ լինել նաև ես եւ մենք երկուսով ձեր օրը իսկապես տոն դարձնենք։ Ես վստահ եմ, որ ձեզ դուրս կգա մեր զույգը։ Հա, ես էլ եմ վստահ, ու ավելի վստահ եմ, որ Անահիտ Կիրակոսյանի ու Ալի Հակոբյանի միասին գործունեությունը որպես հարսանեկան դուետ, ոչ միայն հարսանեկան ծնունդ, կնոջ, կորպորատիվ երեկոներ, հայերեն, ռուսերեն, անգլերեն լեզուներով։ Ալիկը կխոսի, գասի կենացները, ես կասեմ, ոնց ասում ես, Ալիկ ջան, հնազան կնոջ նման, եւ ես գտնեմ ենք կոնկ երկինք էլ։ Հա, ինչի՞ չէ։ Տեղտեղ։ Երկում ենք նաեւ, բայց Անահիտ ավելի լավ է երկում։ Գիտար։ Ներ Ալիկ ավելի լավ է, ինչի՞ հաստատ լավ է։ Մի խոսքով, եթե ցանկություն կա, կսպասեմ։ Սպասում ենք զանգարեք ինչպես հեռախոսը համարով Ալի Հակոբյան, Անահիտ Կիրակոսյան, գեղեցկուհի, հայուհի, օրինակելի, մի քիչ թիթիզ ու գլամուր, մի քիչ էլ աստղային։ Այդպես։ Ուստի գնանք։